Ջոն Բիվեր Սատանայի խայծը գլուխ երկրորդ Զանգվածային վիրավորվածություն Եվ այն ժամանակ շատերը կгайթակղվեն կվիրավորվեն եւ իրար կմատնեն եւ իրար կատեն եւ շատ սուր մարքարներ դուրս կգան եւ շատերին կሞլորեցնեն եւ անօրենության սատանալու պատճառով շատերի ծերը կսարչի բայց ով ոչ մինչեւ վերջամփերի կփրկվի Մատթեոսի ալետարան Սան 4-ի 10-ից 13 Այս գլխում Հիսուսը տալիս է աշխարի վերջի նշանները։ Աշակերտները հարցրին նրան. Որն է լինելու քո գալստի նշանը։ Շատեր են համազայնային մտքին, որ մենք ապրում ենք Հիսուսի վերադարձի նախորյակի ժամանակներում։ Անօքուտ է փորձել կոնկրետ նշել նրա վերադարձի իրական օրը։ Միայն հայրը գիտի դա։ Բայց Հիսուսն ասաց, որ մենք պետք է իմանանք ժամանակը և այն հիմա է։ Նախկինում մենք երբեք եկեղեցում իսրայելում ու բնության մեջ չենք տեսել մարգարեությունների այդպիսի իրականացում։ Դրա համար է համրցակորեն կարող ենք ասել, որ գտնվում ենք այն ժամանակահատվածում, որ Հիսուսը նկարագրեց Մատթեոսի ավետարանի 24-րդ գլխում։ Ուշադրություն դարձրու նշաններից մեկին, որ լինելու է Հիսուսի վերադարձի նախորյակին։ Շատերը կгайթակղվեն, ոչ թե քչերը։ Ո՞չ թե ոմանք այլ շատերը։ Առաջին հարցը, որ պետք է տանք, հետևյալն է. Իսկ ովքեր են այդ վիրավորվածները։ Նրանք քրիստոնյաներն են, թե ամբողջ հասարակությունը։ Պատասխանը գտնում ենք, երբ շարունակում ենք կարդալ։ Անօրենության շատանալու պատճառով շատերի սերը կսառչի։ Այս խոսքում սեր բառը հունարենում ագապե բառն է։ Նոր կտակարանում սեր բառի համար օգտագործվում են մի քանի հունարեն բառեր, բայց ամենից շատ ընդունված երկու բառերը՝ ագապե և ֆիլեո բառերն են։ Ֆիլեոն այն սերն է, որ գտնում ենք ընկերների մեջ։ Դա մտերմիկ սերն է, որը պայմանական է։ Ֆիլեոն ասում է՝ դու ինձ հետ բարիացակամորեն վարվիր, և ես էլ քեզ հետ նույն կերպ կվարվեմ։ Իսկ ագապեն այն սերն է, որաստված դրել է իր զավակների սրտերի մեջ։ Դա հենց այն سرն է, որ Հիսուսը առատորեն տալիս է մեզ։ Այս سرը պայմանական չէ։ Այն հիմնված չէ որևէ բան կատարելու կամ նույնիսկ փոխհատուցելու վրա։ Նման سرը տալիս է նույնիսկ այն ժամանակ, երբ մերժվում է։ Առանց աստծո մենք կարող ենք միայն ցիրել եսասիրական սիրով, որը եթե չստանա եւ շահ չունենա, չի կարող տալ։ Միջդեր ագապեն սիրում է անգախ արժագանքից։ Ագապեն այն սերն է, որ Հիսուսը տվեց, երբ խաչի վրա ներեց։ Աինպես որ շատերն ասելով Հիսուսը նկատի ունի այն քրիստոնյաներին, որոնց ագապեն սարել է։ Կար ժամանակ, երբ ես ամեն ինչ անում էի որเปզի մի անznavorության ցույց տայ իմ սերը, եւ երբ սիրելու քայլեր եի անում, այդ անձ իր դժգոհությամբ եւ կոպիտ վարմունքով ասես հարվածեր ինձ թիկունքից։ Սաշարունակվեց 4 ամիս եւ մի օր ես զանզրացա դրանից ես գանգատվեցի Աստծուն ես զանզրացել եմ այժմ դու պետք է խոսես ինձ այդ սրա մասին ամեն անգամ ես ցույց եմ տալիս քո սերը այդ անznavorutyana իսկ փոխարենը նա դեմքից բարկություն է շպրտում դերը խոսեց ինձ հետ Ջոն դու կարիք ունես Աստծո սիրո մեջ հավatկից զարգացնելու դեր դու ի՞նչ նկատի ունես հարցրի ես նով սերմանում է մարմնի կանքը դրա հետ կհնձի ապականություն Տերը բացադրեց եւ հոգու մեջ սերմողը հոգու ցավի տենական կանք կհնձի եւ չձանձրանանք բարին գործելուց որովհետեւ ժամանակին կհնձենք եթե չթուլանանք գաղատացիների 6-8 եւ 9 դու պետք է հասկանաս որ ցանելով աստոսերը կհնձես աստոսերը Դու կարիք ունես այս հոգևոր օրենքի մեջ հավատքդ զարգացնելու անկախ այն բանից, որ մի գոցե այդ սերը չհնձես այն դաշտից, որի մեջ ցանելես։ Հնարավոր է նաև, որ դա լինի մի անկամից, արաք, ինչպես որ դու ես ցանկանում։ Տերը շարունակեց. Երբ ես ամենամեծ կարիքի մեջ էի, իմ ամենամտերիմ ընկերները լքեցին ինձ։ Հուդան մատնեց ինձ։ Պետրոսը ուրացավ, իսկ մնացածը փախան իրենց կյանքը փրկելու համար։ Միայն Հովանեսն էր հรรվից հետևում ինձ։ Ես 3 տարուց ավելի հոկեի տարել նրանց համար՝ կերակրելով եւ ուսուցանելով։ Բայց ես ներեցի նրանց, երբ մահանում էին աշխարի մեղքերի համար։ Ես բոլորին էլ ազատ արձակեցի, սկսած իմ ընկերներից, որոնք լքեցին ինձ, ինչեվ ռոմեացի զինվորները, որոնք խաչեցին ինձ։ Նրանք ներողություն չխնդրեցին, ինչդեռ ես առատորեններում շնորհեցի նրանց։ Հոր սիրո մեջ ես հավատք ունեի, քանի որ ես ցեր էի սերմանել, ես գիտեի, որ արքայության շատ worthinերից եւ դուստրերից էլ կհնձեմ այդ սերը։ Իմ սիրո զոհաբերության շնորհիվ նրանք կսիրեին ինձ։ Չէ որ ես ասացի. սիրեք ձեր թշնամիներին, օրհնեք ձեզ անիծողներին։ Բարի արեք ձեզ ատողներին եւ աղոթք արեք ձեզ չարչարողների ու ձեզ հալածողների համար, որ worthinերը լինեք ձեր հոր, որ երկընքում է որովհետև նա իր արեգակը ցակեցնում է ճարերի ու բարիների վրա եւ անձրևը բերում արթարների եւ անիրավների վրա որովհետև եթե ձες սիրողերին սիրեք ինչ վարձք ունեք չէ որ մաքսավորներն են նույնն անում եւ եթե միայն ձեր եղբայրներին բարևտակ ինչ ավելի բան է քանում չէ որ մաքսավորներն են այդպես անում արդ դուք կատարյալ եղեք ինչպես ձեր հայրը որ երկնքում է կատարյալ է Matteo si Avetaran 5-ի 44-ից 47։ Մեծ սпасումներ։ Ես հասկացա, որ երբ սեր եի տալիս, դրանով ցանում էի հոգու մեջ եւ արցունքում հնձելու էի այդ սիրո պատողները։ Ես չգիտեի թե որտեղից կհնձեի, բայց գիտեի, որ հունս կլինելու է։ Ես ալևս ինչ զախուղված չեմ համարում, երբ սեր չեմ ստանում նրանից, ում սիրում եմ։ Դայնս օգնելը նույնիսկ այդ անձին ավելի շատ սիրել։ Եթե ավելի շատ քրիստոնյաներ հասկանային սա, չէին նահանջի եւ չէին վիրավորվի։ Սովորաբար մենք ապրում ենք ոչ թե ագապե սիրով, այլ եսասիրական սիրով, որը հեշտությամբ հյուսթափեցնում է, երբ մեր спаսումները չեն իրականանում։ Եթե ես спаսումներ ունեմ որոշակի մարդկանցից, այդ մարդիկ կարող են հյուսթափեցնել ինձ։ Եվ դա կշարունակվի այնքան ժամանակ, մինչև որ դա <th>արեմ նրանցից спаսումներ ունենալ։ Բայց եթե ես спаսումներ չունենամ որևէ մեկից, ինչ էլ որ տրվի ինձ, դա օրհնություն կլինի ինձ համար եւ ոչ թե փող հատուցում։ Մենք մեր մեջ հող ենք պատրաստում վիրավորանքի համար, երբ առանձնահատուկ վարվելակերպ ենք պահանջում նրանց, ում հետ փող հարաբերություններ ունենք։ Որքան շատ են մեր спаսումները, այնքան մեծ է վիրավորանքի հնարավորությունը։ Պաշտպանության Փարիսպներ՝ վիրավորված եղբայրը Ամուր քաղաքից Պինդե եւ վեճերը, տեսակետները, Բերթի Նիգերին, արքելապատերին են նման։ Առակած 18-ի 19-ը։ Առավել դժվար է հartifactId վիրավորված եղբորը կամ քրոջը, քան անարիկ քաղաքը։ Ամուր քաղաքներն իրենց շուրջ Փարիսպներ ունեին, որոնք քաղաքը պաշտպանում էին անսանկալի հյուրերից եւ զավթիչներից։ Խաղակի բոլոր մուտքերը պաշտպանված էին։ Պարտք ունեցողներին թույլ չեր տրվում մտնել խաղակ, ինչպես չվճարային։ Ովքեր սparnalik էին համարվում խաղակի բարեկեցության կամ ապահովության համար, մնում էին դրսում։ Երբ վիրավորվում են, դրանով Պարիսպներ են կառուցում մեր սրտերի պաշտպանության եւ հետագա վիրավորանքները կանխելու համար։ Մենք փակում ենք մեր սրտի դռները բոլոր նրանց համար, ովքեր կարող են վիրավորել մեզ։ Մենք հերացնում ենք ցանկացած մեկին, ով մեր կարծիքով ինչ-որ բան է մեզ բարդք։ Մենք փակում ենք մեր սրտի մուտքն այնքան ժամանակ, ինչև որ այդ մարդիկ ամբողջությամբ վճարեն իրենց բարդքերը։ Մենք մեր կյանքը ծածում ենք մի այն նրանց արժեվ, ում համարում ենք մեր կողմնակիցները։ Հաճախ նույն այդ կողմնակիցներն են վերա որում մեզ։ Եվ այդ մարդկանց օգնելու փոխարեն մենք կրկին քարեր են կൂട്ടակում մեր մեջ կարուսած բարիստների վրա։ Մենք չենք գիտակցում, որ այդպես վարվելով աշխտանության այդ պարիսմները վերածվում են բանտի։ Նման դեպքերում մենք զգուշավոր ենք դառնում ոչ միայն ներսմտնողների հարցում, այլև ինքներս վախից չենք համարձակվում դուրս գալ մեր ամրոցից։ Վիրավորված քրիստոնյաները կենտրոնացած են իրենց դատողության եւ իրենց վրա։ Մենք զգուշորեն սկսում ենք պահպանել մեր իրավունքներն ու փոխհարաբերությունները։ Մեր էներգիան սպառվում է, երբ փորձում ենք ապագայում մեզ ապահովագրել վիրավորանքներից։ Եթե մենք վախենանք վիրավորվելուց, չենք կարող անվերապահորեն ցնել։ Այդ ցերը ուրիշներին իրավունք է տալիս վիրավորել մեզ։ Ցերն իրենը չի փնտրում, բայց վիրավորված մարդիկ դառնում են ավելի մեկուսացած ու իրենսը փնտրող։ Այս պայմաններում Աստծո ցերը աստիճանաբար սարճում է։ Աստվածի համար որպես օրինակ կարող են լինել Սուրբ Երկրում գտնվող երկու ծովերը։ Գալիլեայի ծովը առատորեն ջուր է ստանում եւ ջուր է տալիս։ Այն կյանքով լեցուն է։ Այնտեղ ապրում են ձկների տարբեր տեսակներ, կաբուսական կյանք։ Գալիլեայի ծովի ջուրը Հորդանան գետով թափվում է Մերյալծով։ Բայց Մերյալծովը միայն ջուրը վերցնում է իր մեջ եւ իր միջից դուրս չի հանում։ Մերյալծովի մեջ ոչ մի կյանք չկա։ Գալիլեայի ծովի կենթանի ջրերը մեռնում են, երբ խառնվում են մռյալ ծովի կուտակված ջրերին։ Կյանքը չի կարող գոյատևել, եթե այն անընդհատ пахեն մի տեղում։ Կյանքը պետք է առատությամբ դուրս հոսի։ Աինպես որ վիրավորված քրիստոնյան նա է, ով իր մեջ ընդունում է կյանքը, բայց վախի պատճառով չի կարող կյանք տալ։ Արցունքում վիրավորանքի պատիստներից կամ բանտերից ներս մտած կյանքն է լճանում։ Նոր կտակարանը այս բարիստները նմանեցնում է Բերթերի, որովհետև մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, այլ աստծով զորավոր Բերթեր կանդելու։ Խորուրդներ ենք կանդում եւ ամեն բարձրություն, որ գොරոզանում է աստծո գիտության դեմ, եւ գերի ենք բռնում ամեն միք Քրիստոսին հնազանդեցնելու համար։ Կորինթացիների 2-րդ թուղթ 10:4 եւ 5։ Այս բերթերը ստեղծում են մտածելակերպի կաղապարներ որոնց միջով մշակվում է ներսմտնող ամբողջ տեղեկությունը Չնայած որ այդ բերթերը սկզբում կառուցվել էին ապաստանության համար, հետագայում դառնում են տանջանքի եւ աղավաղման աղբյուր, քանի որ դրանք պատերազմում են աստուն ճանաչելու կամ աստծո դիտության դեմ։ Երբ մենք ամեն ինչ գնահատում ենք անցյալի վիրավորանքների, մերժվածությունների, փորձառությունների տեսանկյունից, մեզ համար անհնարին է դառնում աստծուն հավատալ։ Մենք չենք կարողանում հավատալ, որ նա նկատի ունի այն, ինչ ասում է։ Մենք սկսում ենք ասկածել աստոբարությանն ու հավատարմությանը, երբ մեր կյանքում սկսում ենք նրան գնահատել մարդկանց կողմից դրված չափանիշներով։ Բայց Աստված մարդ չէ, նա չի կարող սխալ խոսել։ Այս մասին կարող ես կարդալ Թովց 23:19-ն։ Նրա ճանապարհները մեր ճանապարհների նման չեն, և նրա մտքերը մեր մտքերի նման չեն։ Կարող ես կարդալ Եսայի 55-ի 8-ում եւ 9-ում։ Վիդա որված մարդիկ ընդունակ են իրենց դիրքը պաշտպանելու համար սուրբ գրքից մեջբերումներ գտնել, բայց դա Աստծո խոսքի ճշգրիտ մասը չէ։ Արանից սිරու Աստծո խոսքի դիտությունը կորցանար ուժը, քանի որ հպարտությունը եւ օրինապահությունը գորոզացնում են մեզ։ Այս մասին կարող ես կարդալ Կորինթացիների առաջին թղթի 8-ի 1-ից 3-ում։ Դա էլ պատճառը դառնում որ մենք ավելի շատ արթարացնենք մեզ, քան թե չներելու համար ապաշխարենք։ Սա ստեղծում է մի մտնոլորտ, որի մեջ մենք կարող ենք խաբված լինել, քանի որ առանց ճիրո գիտությունը տանում է մոլորության։ Այն բանից հետո, երբ Հիսուսը հայտարարեց, որ շատերը կվիրավորվեն, զգուշացրեց նաև սուրբ մարգարեներից, ասելով. Եվ շատ սուրբ մարգարեներ դուրս կգան եւ շատերին կմոլորեցնեն։ Մատթեոսի ավետարան 24:11 Ովքեր են այդ շատերը, որոնց կሞլորեցնեն ցուտ մարգարեները։ Պատասխանը հետևյալն է. վիրավորվածները, որոնց սերը սառել է։ Կարող ես ցարթալ Մատթեոսի ավետարանի 24:12-ում։ Ցուտ մարգարեներ։ Հիսուսը ցուտ մարգարեներին անվանեց ոչխարների հանդերձներով գայլեր։ Մատթեոսի ավետարան 7:15։ Իրանց եսը փնտրող մարտիկ կամ քրիստոնեայի արտաքին կերպարանք ունեցողները ներսից գայլի բնույթ ունեն։ Գայլերը միշտ սիրում են լինել ոչխարների շուրջը։ Նրանց կարող է տեսնել եկեղեցու համայնքի մեջ, ինչպես նաև բեմի վրա։ Նրանք ուղարկված են Թշնամու կողմից, որเปզի գաղտնի ձևով մտնեն, վնասելու եւ մոլորեցնելու համար։ Նրանց կարելի է ճանաչել իրենց պատուղներից։ Եվ ոչ թե իրենց ուսուցումներից կամ մարգարեություններից։ Հաճախ նրանց ուսուցումը կարող է ճիչացող երևալ, բայց կյանքի ու ծառայությունների պատուգները ոչ։ Էականն այն է, թե ծառայողը կամ քրիստոնյան ինչպես է ապրում, այլ ոչ թե ինչ է հառոզում։ Գայլերը միշտ հետապնդում են ոչ թե առողջ կամ ուժեղ ոչխարներին, այլ վիրավոր ու փոքրիկ ոչխարներին։ Այս գայլերը մարդկանց կպատմեն այն, ինչ նրանք ցանկանում են լսել։ Եվ ոչ թե այնինչի կարիքն ունեն։ Նրանք առողջ ուսմունք չեն ցանկանում լսել, այլ ցանկանում են լսել ինչ որ մեկին, ով շոյում է իրենց ականջները։ Տեսնենք թե ինչ է ասում Պողոսը վերջին օրերի մասին։ Սա իմացիդ, որ հետին օրերում չար ժամանակներ կգան, որովհետև մարդիկ կլինեն անհաճտ, որ Աստվածապաշտության կերպարանքն ունեն, բայց նրան զորություն նուրացած են։ Նրանցից էլ յետ քաշվի որովհետև ժամանակ կգա, որ ողջամիտ վարթապետությունը չեն համբերի, այլ իրենց հատուկ ցանկությունների համեմատ վարթապետներ կդիզեն իրենց վրա, իրենց լսելիքների մարմաջելու պես, եւ իրենց լսելիքը ճշմարտությունից յետ կդարձնեն։ Տիմոթեոսի 2-րդ թուղթ 3-ի 1-ից 5, 4-ի 3 եւ 4։ Ուշադրություն դարձրու որ նրանք աստվածապաշտության կամ այսպես ասած քրիստոնեության կերպարանք կունենան բայց ուրանալու են այդ զորությունը իսկ ինչպե՞ս են նրանք ուրանալու այդ զորությունը նրանք մերժում են այն փաստը որ քրիստոնեությունը կարող է փոխել իրենց կյանքը չներող մարդուց դարձնելով ներող նրանք պարզենում են որ Հիսուսի հետևորդներն են եւ իրենց համարում են վերestին ծնվածներ բայց դրանցով պարզենալով հանդերց ցույց են տալիս որ նոր կյանքը thapiաց իրենց սրտի մեջ եւ ձեւավորի քրիստոսի էությունը տեղեկացված սերունդ Պողոսը մարկարեական ճեևով կարողացավ տեսնել, որ այս խափված մարդիկ նախանձավորություն ունեն աստոգիտության համար, բայց մնում են չփոխված, քանի որ երբեք չեն գիրառում այդ գիտությունը։ Պողոսը նկարագրում է, որ նրանք ամեն ժամանակ սովորում են եւ երբեք դեպի ճշմարտության գիտությունը չեն կարողանում գալ։ Տիմոթեոսի 2-րդ թուղթ 3-ի 7։ Եթե Պողոսը կենթանի լիներ, կվշտանար Տեսնելով թե ինչպես են իրականանում իր կանխատեսումները։ Նա կտեսներ բազմաթիվ մարդկանց, որոնք միասին ճամբարներ են կազմակերպում, մասնակցում են սեմինարների եւ դրանով կտակում են միայն ուրբ գրքերի գիտությունը։ Պողոսը կտեսներ, թե ինչպես են նրանք նոր հայտություններ որոնում, որเปզի ապրեն ավելի յեսասեր եւ բարեկեցիկ կյանքով։ Նա կտեսներ թե ինչպես են հոգով լցված քրիստոնյաները, այսպես ասած արթարացի պատճառներից ելնելով, մեկը մյուսին գծում դատական գործընթացների մեջ, ինչպես են քրիստոնեական parbērakanerը եւ radioqayanerը քննադատում անվանապես հարցակում գործում աստծո մարդկանց վրա։ Նա կտեսներ թե ինչպես են հոգով լցված խարիզմատիկ քրիստոնյաները վազում եկեղեցուց եկեղեցի փախչելով վիրավորանքից։ Չնայած որ նրանք բոլորն էլ Հիսուսին տեր են դավանում, բայց չեն կարողանոմ ներել։ Եվ այս ամենից հետո Պողոսը հավանաբար կաղաղակեր։ Ապաշխարեք եւ ազատագրվեք ձեր մոլորությունից։ Դուք ձեր եսը փնտրող կեղծավորների սերունդ եք։ Նշանակություն չունի, թե որքան նոր հայտնություններ ունես, թե որքան շատ սեմինարների ես մասնակցել, Աստվածաշնչյան դպրոց հաճախել կամ էլ որքան շատ գրքեր ես կարդացել։ Նույնիսկ որքան շատ ժամեր ես անցկացրել աղօթքի ու ընթերցանության մեջ, Եթե դու վիրավորված ես ու չներող եւ հրաժարվում ես ապաշխարել, ուրեմն դու ես ասել ճշմարտության դիտուսյանը։ Դու խապված ես եւ քո կեղծավոր ապրելակերպով շփոթեցնում ես ուրիշներին։ Նշանակություն չունի թե ինչ հայտնություն ունես, քո պատուղները ալ բան են ցույց տալիս։ Այդպես դու կդառնաս դառը ջուրբխեցնող մի աղբյուր, որը մոլորություն է բերում եւ ոչ թե ճշմարտություն։ Մատնություն Եվ այն ժամանակ շատերը կգայթակղվեն, կվիրավորվեն եւ իրար կմատնեն եւ իրար կատեն։ Մատթեոսի ավետարան 24:10։ Քննենք այս խոսքը։ Եթե մենք ավելի խորը ուսումնասիրենք այս տեղը, կարող ենք աստիճանական զարգացում տեսնել։ Վիրավորվածությունը եւ գայթակղությունը տանում են մատնության, իսկ մատնությունը ատելության։ Ինչպես արդեն ասացինք, վիրավորված մարդիկ պաշտպանության ծարիզներ են կառուցում։ Ինքնապաշտպանությունը դառնում է մեր նպատակը։ Մենք ամեն գնով պաշտպանվում ու ապահովում ենք մեր անվտանգությունը, եւ սա ել մեզ ունակ է դարձնում մատնելու։ Մատնելով մենք փնտրում ենք մեր սեփական պաշտպանությունը, կամ էլ ինչ որ մեկի հաշվին մեր շահն ենք առաջ քաշում։ Սովորաբար դա այնպեսի մեկն է, որի հետ մենք փոխհարաբերության մեջ ենք։ Այս պիսով մատնությունը աստո արխայության մեջ գալիս է այն ժամանակ, երբ մի հավատացյալ մեկ այլ հավատացյալի հաշվին փնտրում է իր սեփական շահը կամ աշտպանությունը։ Որքան սերտ լինի հարաբերությունը, այնքան դաժան կարող է լինել մատնությունը։ Որևէ մեկի մատնելը ուղտից հրաժարվելու ծայրահեղ վիճակն է։ Երբ իհայտ է գալիս մատնությունը, փոխհարաբերությունը չի կարող վերականգնվել այնքան ժամանակ, քանի դեռ իրական ապաշխարություն տեղի չունեցել։ Մատնությունը զարգանալով հանգեցնում է ատելության եւ առաջացնում է վտանգավոր հետևանքներ։ Աստվածաշունչը հստակ հաստատում է, որ ամեն ոք, ով աтуմե իր եղբորը, մարտհասպան է, եւ ոչ մի մարտհասպան իր մեջ հավիտենական կյանք չունի։ Այս մասին կարող ես ցարթալ Հովանեսի առաջին թղթի 3-ի 15-ում։ Շատ ցավալի է, որ մենք հավատացյալների մեջ այսօր կարող ենք տեսնել վիրավորանքի, մատնության եւ ատելության բազում օրինակներ։ Սա այնքան տարածված է մեր ընտանիքների եւ եկեղեցիների մեջ, որ համարվում է բնական վարքագիծ։ Մենք այնքան զգայուն չենք, որ վշտանանք տեսնելով, թե ինչպես է ծառայողը ծառայողին դատարան տանում։ Մեծ ալևës չի զարմացնում, երբ քրիստոնյա ամուսինները ամուսնալուծության համար միմյանց դատի են տալիս։ Եկեղեցական պարակտումները դարձել են սովորական եւ սпасելի։ Ծառայության քաղաքական խաղերը ալևës չափս սահման չեն ճանաչում։ Եվ ձևականորեն ու առանց երկյուղի ներկայացվում են որպես արխայական կամ եկեղեցու շահերից բխող տեսակետներ։ Քրիստոնյաները պաշտպանում են իրենց իրավունքները որպեսի ոչ մի ուրիշ христианιάват չվերաբերվի եւ չշահագործի իրենց արդյոք մոռացել ենք նոր ուխտի հորդորը ինչու՞ չեք ավելի դուք զրկվում եւ ինչու՞ չեք ավելի դուք անիրավություն քաշում կորինթացիների առաջին թուղթ 6:7 մոռացել ենք հիսուսի խոսքերը բայց ես ասում եմ ձեզ սիրեք ձեր թշնամիներին Օշնեք ձեզ անիծողներին։ Բարի արեք ձեզ ատողներին եւ աղոտ քարեք ձեզ չարչարողների եւ ձեզ հալածողների համար։ Մատթեոսի ավետարան 5:44։ Մොරացել ենք աստծո պատվիրանը։ Ոչ մի բան չլինի գրգռումով եւ ոչ էլ սնապարծությունով, այլ խոնարհությունով, թող մեկը մյուսին իր անձից ավելի լավ համարի։ Փիլիպեցիների 2:3։ Ինչու չենք ապրում սիրո այս օրենքներով։ Ինչու ենք շտապում մատնել միմիած, մեկս մյուսի համար մեր կյանքը դնելու փոխարեն։ Պատճառն այն է, որ մեր սերը սառել է, որի հետևանքով չանում ենք պաշտպանել մեզ։ Այդպես մենք այլևս չենք կարող համարձակությամբ մեր հոգսերը հանձնել Աստծուն, քանի որ փորձում ենք ինքներս հոգալ մեր կարիքները։ Երբ Հիսուսի հետ ոտ վարվել էին, նա նույն ձևով չհատուցեց, այլ իրանձը հանձնեց Աստծուն, ով արդարությամ բεδատում։ Մենք նրա քայլերին հետևելու համար այսպիսի խրատ ունենք, որովհետև դուք հենց այդ բանի մեջ կանչվեցիք, որ Քրիստոսն էլ չարչարվեց եւ Ձեզ էլ օրինակ thողեց, որ նրա հետքերին հետևեք, որ մեղք չգործեց եւ նենգություն չգտնվեց նրա բերանում, որ նախատվելis փոխարենը չեր նախատում, չարչարվելis չեր սպառնում, բայց Դատաստանը հանձնում էր արդար դատավորին։ Պետրոսի առաջին thoughts 2:21-ից 23 Հաղթելու հնարավորություն Մենք պետք է հասնենք այնտեղի մակարդակի, որ վստահենք ոչ թե մեր մարմնին, այլ Աստծուն։ Շատերն Աստծուն միայն շուրթերով են ծարայում, եւ նրան իրենց կյանքի աղբյուր անվանում, ինչդեր ապրում են որբերի նման։ Նրանք իրենց կյանքի ղեկը վերցրել են իրենց зерքերի մեջ, թեւ շուրթերով դավանում են, թե նա է իրենց Տերն ու Աստվածը։ Հիմա տեսնում ես թե որքան վտանգավոր է վիրավորվածության մեղքը։ Եթե այդ մեղքի հարցը չլուծվի, այն կտանի մահվան, բայց երբ հակառակվում ես վիրավորված լինելու փորձությանը, Աստված берում է հզոր հաղթանակ։